Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, կարծում եմ այս տեսքով օրենքը չի կարելի ընդունել, որովհետև իրավական կազուս կստեղծի, եւ ունեմ հետեւյալ առաջարկները։ Նախ 4-1 կետը պետք է վերախմբագրել, որպես զինվորական ծառայության մեջ չգտնվող անձևանը, պարզապես պետք է գրել, որ Հայաստանի Հանրապետության սահմանները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության լիազորված մարմնի պաշտպանության նախարարության կողմից որոշված վայրերում մարտական գործողություններին կամավոր մեկնածները պաշտպանության նախարարության կողմից հաշվառվելուց հետո համարվում են զինվորական ծառայության մեջ գտնվող անձինք։ Կամավորը թե կամավոր չի, երկրորդ հարցը։ Всё, զինվորական ծառայության մեջ է։ Սա առաջին իրավաբանական կետը։ Սա ճիշտ ձևակերպումը։ Երկրորդը, երկրորդն ավելի վատ է ստացվել, չորրորդ կետը, հատկապես այն մասը, որ ասում եք աշխատանքի վարձատրությունը որոշվում է կողմերի համաձայնությամբ կամ կոլեկտիվ պայմանագրով, ասենք կարող է մարդը 5 միլիոն դրամ աշխատավարձ ստանում, հասկանում եք, մենք չենք կարող նման բեռ բարդել գործատուի վրա, պետք է գրել կամավոր առնվազն տվյալ տարվա նախորդող տարվա միջին ժողովրդատնտեսական աշխատավարձի չափով։ Հետո ավելացնել, եթե գործատուն հրաժարվում է եւ չունի այդ միջոցները, ապա դրա փոխարեն վարձատրությունը իրականացվում է, իրականացվում է պետության կողմից, միևնույն ժամանակ ստեղծելով կամուրջ պայմանագրային զինվորական ծառայության եւ այս ծառայության մեջ։ Ինչ տարբերություն պայմանագրային վճարովի ծառայության թե կամավոր ժամանակավոր ռազմաճակատ մեկնացի միջև, ոչ մի տարբերություն, նոր կատեգորիաներ մի մոգոնեք, իրավական կազմուստներ մի ստեղծեք, որպեսզի հանգիստ հալա զուխի պես գնա, եւ մի բան էլ ինձ ընդեղ Թևանը հուշեց, հարցրեց, հարցը տեղին էր, հիմա Թևանը դալիճում չի, մի հարց էլ կա, ասենք մի տարի առաջ խփել են, մենք հիշում ենք անցյալ տարվա դիվերսիոն գործողությունները, ուղղաթիռը դրանք էլ են, որ ասում ենք ապրիլի 1-ից հետո մտածեք ինչ կարելի է այդտեղ փոխել, այդ էլ է հերոս, չէ, խփեցին մեր ուղղաթիռը, մենք գնացինք, հետ բերեցինք, պատասխան տվեցինք, ապրիլի 1-ից հետո կատեգորիկ չեն, շումը կգնավորի այդ մարդկանց, իսկ այնտեղ եղել են կամավորներ նույնպես, այն վաղ էլ կամավորներ կային,